Ողջունում եմ ձեզ եւ Հայաստանի Հանրապետությունում եւ նախագահական նստավայրում։ Հուսով եմ, որ ձեր աշխատանքը այս կարևոր բնագավառում իսկապես մեծ հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությանը տեսական նոր հաջողություններ արձանագրելու գործում։ Եվ իմ հանդիպումը ձեր հետ նաեւ դրանով էր պայմանավորված, որ մեկ անգամ եւս ընդգծել եւ նաեւ ձեզ տեղեկացնել, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունը մեծ կարևորություն է տալիս ֆոնդային բորսայի գույցան ու կայացման։ Շնորհակալություն։ Thank you very much։ Ձեզ պարոն նախագահ, շնորհակալություն ընդունելու համար մեզ այստեղ ձեր նստավայրում։ Սա առաջի հանդիպումն է այս մեծ անձնակազմով, բոլորը ներկայացնում են Հայաստանի ֆոնդային բորսայի կառավարման խորհուրդը, եւ ուրախ ենք պատմել, կիսվել մեր նպատակներով, միգուցե հասկանալ, թե ինչպես կարող ենք համագործակցել ոչ միայն կապիտալի շուկայում, այլ առհասարակ հայ-լեհական առևտրային և բիզնես հարաբերություններում։